Սկսեմ դրանից, թե ուրիշ բանից էի սկսելու, բայց քանի որ գնում է ասեմ ժողովուրդը, որովհետև երկնել է դա ասել, այն ինչ ես հիմա կասեմ ու ես էլ եմ վաղուց ասում, երկնել է ասել։ Ժողովուրդը, տեսեք, դուք ասում եք ատում եմ ժողովուրդը, բան չում եմ ասել, ուկ այդ ատելություն։ Իհարկե ոչ սոս ցանցերից, որ այդ սոս ցանցերը իրականության հետ որևիցե կապ չունի, բայց այդ ատելությունը մինչև այն պահն է, երբ բաներում իրենց խոհանոցներում ատում են, չգիտեմ, իջնում են անեկդոտ են բակում, բիսետկայում ատում են եւ այլն եւ այլն, հենց գալիս անդրության վախտը, չգիտես ինչի 5-10000-ը վերցնում են ու հետ չեն ապում։ Այդ էստեղ է խնդիր ու դա երկնել է ասել, հենց Նիկոլ Փաշինյանն է անձամբ ասել, որ հետ չունեմ այս սատարումը, պարոն Սիմոնյան, իմ ասածը դա է, որ ես ասում եմ ապաթիայի մեջ է, ես լրիվ համաձայն եմ ինչ որ ասում եք, եթե սատարեն, բայց քանի որ այսօր այնպիսի ապաթիա է, որ ժողովուրդը կա ատում է, մեկ էլ հենց գալիս է անդրություն, գնում ինքը իրանը անում է, ատելությունը մի վարկյանում հոպս է ծնտում, սա է խնդիրը, իրենք բողոքում են, անգամ չգիտեմ արդեն ինչից, ինչում են ատում, ինչից են բողոքում, իրենց բախտից, այն ինչ որ անիմաստ բաներից են բողոքում, որովհետև երբ գալիս է պահը, որ պետք է իրենց բողոքը արտահայտեն, բողոքը չկվում է, 5000-ը դառնում է չգիտեմ ինչ, կամ 10000-ը, եւ այդքանով ավարտվում է ամեն ինչ Հայաստան։ Այն մեր գործն էլ է դա, որ մենք եզակի դեպքն է, որ երկը բազմաթիվ մարդկանց տարավ ընդրատեղամաս, ու այնուամենայնիվ մենք դարակ երրորդ ուժ այդ ապացայի մեջ, այդ 5-10000-ի դրամի մեջ, մենք բավականին շատ մարդկանց վստահություններ շնչեցինք։ Ի՞նչ բան չունեմ ասել, բայց դա կոկոշ չի կազմեց, չէ՞, ռեալ։ Ռեալ, ես նկարում եմ, ինչքան որ ստացվեց։ Հա, բան չունեմ ասել, քրոնիկական անտարբերություն։ Գիտեք, ես մի փոքր հիմա կվերադառնամ Սերժ Սարգսյանի ելույթից այդ երիտասարդների հատվածից, որովհետև օթոմ Շեքսպիրյան հարցն է կախվել, կրթել թե կրթել, որովհետև մինչ օրս կարծում եմ ստացվել է այնպես, եթե բոլորը խոսում են, որ դաշտը ամայացած է, մարդ չկա, ալտերնատիվա չկա, որ կրթել են։ Տեսեք ինչպես է, ֆիզիկայի օրենքույթում, կյանք, ֆիզիկան դա կյանք, բնություն, հա, եթե չլինի դիմադրություն, չի լինի շարժ, եթե հողը չդիմադրի, ոտքը չդնես, չես կարա առաջ գնալ, քայլես, եթե լամպի մեջի վոլֆրամի դիմադրությունը չլինի, որով անցնում է հոսանքը, լույսը չի վառնի, եւ այլն եւ այլն, հազար օրինակ կարող եմ բերել, ֆիզիկայի հեծանիվը, հիմա իշխանությունը չի հասկանում, որ եթե չլինի դիմադրություն, չփրվելու է, պրակելու է այդ ամեն ինչը, չի կարելի հասարակությանը և հատկապես քաղաքական դաշտը բերել հասցնել քաղաքական սպիդի, երբ իմունիտետը զրո է, զրո սպիդ է քաղաքական Հայաստանում դիրում, այսինքն մի փոքր բանից ամեն ինչ կարա, չգիտեմ, գրիպից կարող է մեռնի այդ դաշտը, դաշտը ջայնամ մեռնի, այս պետությունը կարա մեռնի, ամբողջ խնդիրը դրանում է, որ պետք է բոլորը հասկանան, որ չի կարող ռազ բալանսիրովկա լինի, կներեք ռուսերեն բա, բալանսը պետք պահել, կարող է այդ բալանսը մի փոքր էստում լինի, մի փոքր էնկոմ լինի, բայց չի կարող լինի 100%-ով մի կողմի վրա եւ մյուս կողմի վրա լավ 100%-ով, չի 1% ինչ որ բանը, ինչպես Ալենն է ասում, տարանք բանալեցին, բայց դա պարզ է, չէ՞, որ տոկոս չի կազմում։ Որ եթե Դաբրոյովը եղել է իշխանություն։ Ես չեմ ուզում, իմ մոտ, ես գիտեք ոնց է, ես գնում եմ անմեղության կանխավարկածից, այսպես է, մեկը ասում է, գիտեք, ցեղ կարող ենք շպրտել մեկը մյուսի վրա, մեկը ասի, սրանք ծախված են, մյուս ասի, դիմություն չի իշխանության, Դաբրոն է եւ այլն եւ այլն, ես նման բաներ չեմ ասում, ես խոսում եմ մեխանիզմի մասին, մեխանիզմն է, այդ ես չգիտեմ, ես ինքս քանի որ ինժեներ մեխանիկ եմ, փորձեմ այդպես, հա, եթե չես յուղում, եթե չես գնում ժամանակին համընթաց, մեխանիզմի բաները չես փոխում մեխանիզմը, ինքը վաղ ուշ կա այդպիսի հասկացություն, երկաթի հոգնածություն, հոգնել է այդ երկաթը վաղուց արդեն Հայաստանում, այդ մեխանիզմի հոգ,
երկաթը հոգնել է, այդ շիստիրոնկի կարտենցիոն, սա ուպում են իրար, չի մնացել, այն ատամնանիվի ատամներ էլ չկան, որ պտտի կյանքը առաջ։ Բայց ի տարբերություն Ալենի, ես հասկանում եմ, ինքը երկի ներկայացիչ է, բնականաբար այդպես պետք է լինի։ Ես մի քիչ ավելի ռեալ եմ փորձում գնահատել, որ նման, տեսեք, բերվում է օրինակ մարտի 1-ը, ես կարող եմ բերել, բերվեց օրինակ 90-ականների, բերվեց, կարող եմ բերել 96-ի օրինակը, 2003-ի օրինակը, Ռաֆի Հովանեսյանի բոլոր օրինակները նախագահական ընտրությունների վրա։ Անգամ ոչ ազգային ժողովի, նախագահական, որովհետև այդ, որ պարոն Աշակյանն ասում է, որ ցար են ուզում, ախր դա հասարակությունն է ցար ուզում, այս սա է պրոբլեմը, հասարակության մենտալիտետն է այդպիսի, անցնել խորհրդարանական համակարգի Հայաստանի այսօրվա մենտալիտետի պայմաններում, ինձ համար անհասկանալի է, որովհետև այս ազգը չի ընտրել երբեք նախագահ, չի ընտրել ազգային ժողովի պատգամավոր, չի ընտրել ազգային ժողովի ուսակցություններ, ինքը կամ ընտրել է ցար, կամ ընտրել է փոքրիկ բդեշք, ենթադրենք մեծամասնական ինչ-որ մի բան, հա, մինի մոդել է, անձին են ընտրել, քաղաքական ուժի Հայաստանում մինչ օրս ոչ ոք ձայն չի տվել։